Ալավերդու տիկնիկային թատրոնում այս օրերին աշխատանքը խիստ ծանրաբեռնված է, մինչ ամանոր նոր դեկորացիաներ են պատրաստում, որոնք տոնական ներկայացումն ավելի գունեղ ու տպավորիչ կդարձնեն։ Դեկորացիաների վրա ծախսված գումարով այս տարին բացառիկ է եղել թատրոնի համար, ասում է տիկնիկային թատրոնի ղեկավարը, սակայն նյութերի ձեռքբերման հարցում թատրոնն ունեցել է աջակիցներ։ Ուրախ ձնեմարդու կներկայացման վրա ծախսվել է մոտավորապես 300-350 հազար դրամ։ Նոր դեկորներ են պատրաստվում և այդ ամեն ինչը արվել է տեղական բիզնես սեկտրի օգնությամբ, դրանց մասին մենք հավելյալ մեր պաշտոնական Facebook-ի անեջով մեր շնորհակալությունը կհայտնենք աջակցողներին, և նաև մենք ֆինանսական աջակցություն ենք ստացել Ամերիկայի Միացյալ Նահանգներից մի բարերարից և Եվրոպայից, Ֆրանսիայից մասնավորապես։ Ուրախ ցնեմարթու կամանորյա ներկայացումն ինտերակտիվ է, ներկայացմանը նաև երեխաներն են մասնակցում։ Սցենարը գրվել է, սովետական մուլտֆիլմ կա, Փոստատար ցնեմարթուկը մուլտֆիլմի մոտիվներով է, բայց երբ արդեն վերջում սցենար ամբողջական էր արդեն, մենք հասկացանք, որ ընդամենը մեզ այդ մուլտֆիլմի հիմքն էր պետք, բայց իմաստային առումով և դեպքերի զարգացումների առումով ամբողջությամբ ինքը ինքնուրույն ներկայացում է, հենց դրա համար էլ վերնագրով ամեն ինչով փոխվեց, դարձավ ուրախ ցնեմարթուկը։ Թատրոնում գոհ են վաճառված տոմսերի քանակից, ասում են այս տարվա ընթացքում տիկնիկային թատրոնը շատ է շրջագայել, եղել է մարզի գրեթե բոլոր գյուղերում, հիմա էլ հրավեր են ստացել ամանորյա ներկայացում խաղալու։ Նորվա մարզում մենք արդեն ունենք բավականին մեծ գնահատական, օգոստոսից նոյեմբեր մենք ամբողջ Նորվա մարզում հյուրախաղեր ենք ունեցել, ու հիմա էլ նույնիսկ հայտեր են ներկայացնում, գիտեն, որ ասենք մենք ունենք նոր տարվա ամանորյա ներկայացում, իրանք արդեն ինքստինքյան են արդեն հայտեր ներկայացնում։ Տարեմուտի ներկայացման առաջնախաղը Ջիլիզայում